Շնորհակալություն, պարոն Թունյան, հարգելի գործընկերներ, երկրորդ ընթերցման համար ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետությունում ստուգումների կազմակերպման և անցկացման մասին օրենքում փոփոխությունների նախագիծը։ Կարճ եթե հիշեցնեմ, նախագծի էությունը այն է, որ առողջապահական և աշխատանքի տեսչական մարմնին հնարավորություն ենք տալիս թաքնված աշխատուժի բացահայտման ուղղված ստուգումներն իրականացնել առանց նախապես երրորդյա ժամկետի ծանոթացման պահանջը պահելով։ Այսինքն այն բացառությունները, որոնք կան տեսչական որոշ մարմինների համար ստուգումներն իրականացնել առանց երրորդյա ծանոթացման ժամկետը պահելու, նույն կարգավորումը տարածվում է նաև աշխատանքային օրենսդրության նկատմամբ հսկողություն իրականացնող այդ տեսչական մարմնի համար։ Առաջինից երկրորդ ընթերցում ինչ այս պահը որևէ առաջարկություն գրավոր կամ առարկություն նախագծի վերաբերյալ չենք ստացել, հետևաբար նախագիծը ստեղության նույն տեսքով գալիս է երկրորդ ընթերցման։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Հարցեր կան Տիկին Տիգրանյանին։ Չկան։ Հարակից զեկուցողը կառավարությունից Վարչապետի աշխատակազմի տեսչական մարմինների աշխատանքների համակարգման գրասենյակի ղեկավարի պարտականությունները կատարող Արմեն Դանելյանն է։ Պարոն Դանելյան, ավելացնել բան ունեք։ Շատ լավ։ Ելույթների ցանկություն ունեցողներ կան։ Չկան։ Տիկին Տիգրանյան, թե ավելացնելու բան ունեք, խնդրեմ, եթե չէ։ Այդ դեպքում քվիարկենք, ովքեր են կողմ։ Հայաստանի Հանրապետությունում ստուգումների կազմակերպման և անցկացման մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին նախագծին կողմ։ Միաձայն կողմ։ Շնորհակալություն Տիկին Տիգրանյան։ Մենք հիմա